Լուսանկարիչ Հրայր Բազե Խաչերյանի 14-րդ պատկերագիրքը նվիրված է հայկական խաչքարին, ալբոմը եռալեզու է հայերեն, անգլերեն և ֆրանսերեն մեկնաբանություններով, ներկայացված է շուրջ 1000 լուսանկար։ Ամեն տեղ ունենք խաչքարեր, ու այս գիրքը փորձել եմ հավաքել մի փոքր մասնիկ այդ խաչքարեր, որովհետև այսքան մեծ հատոր նույնիսկ կարելի չի այդքան վանքեր, խաչքարեր, եկեղեցիներ, ծերակիրներ ընդգրկել մի ալբոմի մեջ։ Հրայր Բազեն խոստովանում է, այս գրքի պատմությունն իրականում սկսվել է 1992 թվականին, երբ Մոնրեալի թերթերից մեկի ֆոտոթղթակից եղած ժամանակ առաջին անգամ գալիս է Հայաստան և գնում Արցախ։ Գյուղերից մեկում անծանոթ մի մարդ սփյուռքահայ լուսանկարչին արցախյան վանքերի ու եկեղեցիների մասին գիրք է նվիրում։ Գիշեր ուրեմն նկուղի մեջ թերթադելով այդ գիրքը, նկատեցով մի հատ վանք կա, որ կոչվում է Եղիշեկույս, Ջարդար գյուղի մոտ։ Ուրեմն հրամանատարին ասեցի մեր ուշային, որ զոհվեց մի տարի հետո, ասեցի արի գնանք այս վանքը տեսնենք, ու գնացինք այդ վանքը, բարձրացանք և առաջի խաչքարերը այդտեղ եմ լուսանկարել։ Ուրեմն նրանից հետո արդեն խաչքարերի շարանը շարունակվեց ու մինչև 2016-ից և մինչև այսօր նույնիսկ խաչքարեր եմ լուսանկարում, վանքեր եմ լուսանկարում։ Արցախում սկիզբ առավ խաչքարեր և եկեղեցիներ նկարելու 40-տարյա ճամփորդությունը։ Եկեղեցի, խաչքար, լուսանկարիչ Խաչերյանը վստահ է, անգամ ազգանվամբ կոչված էր դառնալու այդ արվեստով հրապուրվածներից մեկը։ Հրայր Խաչերյանը շրջել է ողջ Հայաստանում, եղել պատմական հայրենիքում, հասել Կիլիկիա և Ղրիմ, նկարել հայկական եկեղեցու պատերի մեջ տեղված խաչքարերը, այնուհետև Սանկտ Պետերբուրգում, Վրաստանում, Պարսկաստանում և Երուսաղեմում գտել և լուսանկարել է Նախիջևանից պահպանված խաչքարերը։ Հրայր Բազեն այս տարիների ընթացքում դարձել է հայագետ ու խաչքարագետ գրեթե բոլոր մասնագետների բարեկամը։ Հնագետ Համլետ Պետրոսյանը լուսանկարչին գիտի 2004 թվականից, հրայրն է տրամադրել նրա առաջին գրքի լուսանկարների մի զգալի մասը Արևմտյան Հայաստանից։ Հիանում եմ ուղղակի իր այդ եռանդով, նվիրվածությամբ, մանրակրկտությամբ, ես որպես մասնագետ միանշանակ շատ ուրախ եմ դրա համար և նման պատկերագրքերի ստեղծումը մեզ հնարավորություն է տալիս թափանցել դեպի երևույթի խորքը, տեսնել այն, ինչ որ ասենք սովորաբար չես նկատում, նկատել այն, ինչ որ նույնիսկ հետազոտողները չեն տեսել, չեն որսացել, չեն նկարագրել։ Ասում են, խաչքարային հորինվածքին անընդհատ կարելի է նայել, հեռվից նկարել, մոտիկից նկարել, նկարել տարբեր մանրամասներ, տարվա տարբեր եղանակներին, վերջին տասնամյակներում խաչքարերով շատերն են տարվում, Հրայր Բազե Խաչերյանը նրանցից մեկն է, այս ծավալուն ալբոմն էլ որոշի մաստով անավարտ է համարում և հրատարակության է պատրաստում ևս մեկը կամ գուցե մի քանիսը։ Հերմինե Հակոբյան, Գևոր Կավակյան, Մշակութային ազդագիր։